աճի Հայաստանի բնակչության թիվը 5 միլիոնի հասնելով, եւ դժվար է պատկերացնել, որ դա կարելի ապահովել միայն հայազգի մարդկանց ներգաղթով, ինչպես են պատրաստվում համապատասխան կառույցները, որպեսզի օգնեն, ասենք, ֆիլիպինցիներին, հնդիկներին, ռումինացիներին, ովքեր կցանկանան դառնալ Հայաստանի քաղաքացի եւ տեղափոխվել Հայաստան, կան ինչ որ համապատասխան աշխատանք տարվում է? Ես կներեք ձեր հարցը մի քիչ տարօրինակ եմ համարում, որտեւ երբ որ մենք ասում ենք Հայաստանի Հանրապետության բնակչությունը պետք է լինի 5 միլիոն մարդ, մենք նկատի ունենք, այսօր հայ ժողովուրդը 10 միլիոնանոց սփյուռք ունի աշխարհում, այդ 10 միլիոնից առնվազն 3 միլիոնը 90 թվականից հետո արտագաղթածներն են կամ նրանց ուղակի ժառանգները։ Մենք այսօր մեծ հայրենադարձության մասին ենք խոսում, եւ դա է մեր հիմնական պլանը, բայց ասեմ, մենք բանը մենք չենք էլ մտածում, որ Հայաստանում այ ոչ մի օտար ուրիշ ազգի ներկայացուցիչ պետքա չապրի, ամենևին մենք կարծում ենք, բայց Հայաստանի Հանրապետության ազգային էթնիկական պատկերում փոփոխություններ տեսանելի եւ էական պետքա տեղի չունենան մեր պատկերացումներում։ Սա նշանակում է, որ Հայաստանում եւ տեղացիների թիվը պետքա աճի, Հայաստանի Հանրապետությունում միայնակ հայեր չեն ապրում, ազգային փոքրամասնություններ կան, եզդիներ կան, ասորիներ կան, ռուսներ կան, քրդեր կան, եւ մենք հույս ունենք եւ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի ազգային փոքրամասնության բնական փոքրամասնությունների բնականոն զարգացման համար կստեղծվեն բոլոր պայմանները, բայց մեկը մյուսի հաշվին ոչ մի պարագայում, ոչ մի պարագայում այդպիսի բան չի կարող լինել ուղղակի։ Բայց մյուս կողմից այսօր շատ ուրախությամբ եմ ես արձանագրում, որ բազմաթիվ մարդիկ գալիս են Հայաստանում աշխատելու, դա լավ է, որովհետև իր հետ բերում է նոր կուլտուրա, նոր գիտելիք, նոր ձևեր։ Մենք ընդհակառակը այսօր մեր ռազմավարությունների մեջ կա, այսօր աշխարհի աշխատաշուկայում տեղի են ունենում հեղափոխական փոփոխություններ, այնպիսի մի երևույթ է եկել, որ կոչվում է ֆրիլանսեր, այսինքն մարդը աշխատում է որևէ տեղ, բայց ինքը անընդհատ ճամփորդ, ինքը մի կետում չի։ Մենք ընդհակառակը ուզում ենք Հայաստանում այնպիսի փոփոխություններ մտցնենք, որ ֆրիլանսերների համար Հայաստանը շատ գրավիչ հարմար տեղ լինի, որ այստեղ գան, մի երկու ամիս ապրեն, աշխատեն, ճամփորդեն։ Բայց ձեր նշած հարցի հենց այդ կոնտեքստում մենք այդպիսի հարց ընդհանրապես ոչ քննարկում ենք, ոչ կքննարկենք, ոչ էլ ընդհանրապես դա մեր որևէ պատկերացմանը համապատասխանում է։ Չնայած էլի եմ ասում, դա չի նշանակում, որ մենք մեր սահմանները պատրաստվում ենք փակել, ասել վայ ոչ մեկ չգա Հայաստան։ Ընդհակառակ, մենք այսօր ቱրիզմի հսկայական աճ ենք ունենում, այդ նույն ռազմավարության մեջ գրած է, որ մենք ռազմավարության նախագծի դեռ ընդունված չի դա, որ մենք խնդիր ենք դրել, որ Հայաստանում մինչև 2050 թիվս տարեկան 15 միլիոն զբոսաշրջիկ այցելի, դա նշանակում է 10 անգամ մենք պետք է զբոսաշրջիկների թիվը ավելացնենք, եւ դա իրատեսականը, որովհետեւ Հայաստանի նման չքնաղ երկրներ շատ չկան աշխարհում։ Եվ այսօրվա մեր փորձը ցույց է տալիս, որ ովքեր գալիս են այստեղ, սիրահարվում են մեր երկրին, եւ ամենամեծ մեր ռեսուրսը, իմիջած դա հետաքրքիր բան է, երբ որ մարդիկ ասում են, վայ շատ տպավորված են, շատ տպավորված են, ես միշտ հետաքրում եմ, իսկ ասում եմ, ամենաշատ ինչից եք տպավորված։ Եվ գիտեք, ամենահետաքրքիր եւ ամենասիրելի բանն էնա, որ պատասխանի 90%-ը մարդկանցից, ամենաշատը մեր զբոսաշրջիկները տպավորվում են մարդկանցից, նրանց աուրայից, նրանց վերաբերմունքից, նրանց ինքնությունից, նրանց անհատականությունից, նրանց էներգիայից, ու սա շատ կարևոր բան է, շատ կարևոր բան է, դրա համար ենք ես քաղաքակրթական բաները, որ ասում ենք, որ այդքան ասում ենք, այ սպանդանոցները այսպես լինեն, տաքսիները այսպես լինեն, մենք ուզում ենք, որ մեր երկրի, մեր բոլորի հավաքական իմիջը գնալով ավելի մեր բարձրանա, մեր բոլորի, մեր երկրի մակարդակը, ընկալման մակարդակը բարձրանա,
մենք ոչ չենք ուզում ինչ որ մեկին վատություն անենք, մենք ոչ չենք ուզում ինչ որ մի հատ տաքսու, ինչ որ տաքսու մեքենայի, ինչ որ մի հատ մեքենայի հետևից ենք ընկել, կամ կարող ենք որևէ մեր քաղաքացու հետևից ենք ընկել, փառքացու հիմա մեր իշխանության մեջ մարդ չկա, որ տաքսու բիզնես ունենա, ասեն, հա ուզում են փոքրերին դուրս հանեն, որ շուկան գրավեն։ Չի լինի այդպիսի բան։ Մենք ուզում ենք այս մեր երկրի մարդկանց պայծառությունը, մեր երկրի մարդկանց էներգիան, մեր երկրի մարդկանց տաղանդը հմայքը ավելի ընդգծենք։ Չենք ուզում, որ աղբ լինի մեր երկրում, քանդված ճանապարհներ լինեն, որ մարդկանցից ստացված տպավորությունը չնսեմանա։ Սա է մեր ուզածը։ Թե չէ մենք ինչ բան ենք դեմ ենք, որ որևէ բան, որևէ այսպես ասած, ինչ են ասում, մսագործ, որևէ մսագործ վատ ապրի, բայց մենք ուրիշ բան ենք ասում, կամ դեմ ենք, որ որևէ մարդ վատ ապրի, որ ասում ենք փայտ պետք չի կտրել, ուրիշ բան ենք ասում, ասում ենք ժողովուրդ ջան, 30 տարի փայտ եք կտրել, դրանից ձեր կյանքը ավելի լավ դարձել, հա։ Ոնց չարքած, տանջված, չարչարված եղել եք, նույն ձևել տանջված, չարքած, չարչարված մնում եք։ Մենք ուզում ենք, որ մարդկանց աշխատանքը կազմակերպվի այնպես, որ իրանք իրանց աշխատանքի արդյունքները վայելեն, որ աշխատանքը չարչարանք, տառապանք չլինի, որ մարդը այնքան հավես չունենա աշխատելու, առավոտ տնից դուրս գալու, որ ոչ չսափրված, չխնամված տնից դուրս գալը չլինի նորմալ երևույթ։ Ցնցոտիներով գնալ աշխատանքի վայր, թեկուս դա շինարարություն է, չէ՞, չհամարվի նորմալ երևույթ։ Հատակներին թափած մսեր վաճառելը չհամարվի նորմալ երևույթ։ Մենք այդ մարդու հետ խնդիր ունենք, ոչ մենք մեր իմ, մեր ու իրա, մեր բոլորիս իմիջի հետ խնդիր ունենք, մեր քաղաքակրթական մակարդակի հետ խնդիր ունենք, մեր ապագայի հետ խնդիր ունենք, մեր երեխեքի հետ խնդիր ունենք, մենք չենք ուզում, որ մեր երեխեքը մեզ համար ամաչ են, չենք ուզում մեր սերունդները մեզ համար ամաչ են։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետություն է, եղել է, կա և կմնա։ Այսքան, շնորհակալ։ Պարոն վարչապետ, 18 թվականի հոկտեմբերի 19-ին Կապանի հրա